Որտեղից եք եկել։ Սպիտակից։ Միշտ էլ Սպիտակից գալիս եք մասնակցելու պատարագին այստեղ։ Չէ, չէ, իհարկե չէ, սա երկրորդ անգամն է, որ ես պատարագ եմ գնում ընդհանրապես։ Ասենք Առաջի անգամ երբ եք եկել։ Մի շաբաթ առաջ։ Հա, անցած ժամանակ դուք էլ էիք, հա։ Իհարկե։ Ձեզ համար ընդունելի է, որ մեզ նման սովորական մարդը խորան է բարձրանալու, խորհուրդը ո՞րն է սրա։ Իսկ ով ասե, որ նա մեզ նման սովորական մարդ է։ Կարգալույծ է, չէ՞ ճանաչվել, մի շարք Ում կողմից է կանոններ է, ճանաչվել։ եկեղեցական կանոններ է խախտել։ Բդե Մայր Աթոռի կողմից առաջի անգամ իրանք չէին խախտել։ Կուսակրոնությունը։ Բայց փաստեր չունեք, չէ՞։ Չէ, իհարկե ոչ։ Հիմա որ Տեսեք, Մայր Աթոռ ցույց եք տալու, եթեր եք ուղղորդի։ Ուղիղ եթերում ենք մենք հիմա։ Կարգալուծելածները մի քանի հոգի Մայր Աթոռում են։ Պղծերը, սրբապիղծները։ Այդ ձեր ասած Ստորաբար գործունեություն են այնտեղ ծավալում։ Բա ոնց են Չհասցրել են իրենք մեր Մայր Աթոռը։ Բա ոնց են Դրանց իրենք հարգավոր է Աշոտյան անել։ Կներեք, Պարտադիր Աշոտյան մի անել։ հարց կարելի է, ոնց են այդ ձեր ասած կեղծ սրբապիղծ մարդիկ, ոնց են այս մարդուն քահանա կարգել։ Այսինքն այն ժամանակ որ օծել են քահանա, դա նորմալ էր, ընդունելի էր, հիմա ընդունելի Իսկ է։ դուք այլ մի րոպե, դուք այլ տարբերակը ժամանակ իմացել եք, դուք նոր որևէ տարբերակ գիտեք, ինչ պիտի անեին, ոնց պիտի անեին։ Գիտեմ, որ նախ մարդիկ չեն, այնտեղ կարգապահական հանձնաժողովն է այդ մարդկանց օծում կամ կարգալույծ անում։ Հիմա Կարգապահական հանձնաժողովը չի տենա, որ կաթողիկոսը իրանից ինչ է ներկայացնում։ Բայց կարելի է մի հարց։ Ես դեռևս կոմունիստների ժամանակվանից, կոմունիստների ժամանակ կլսեք, թե չէ։ Քաղաքականությամբ զբաղվելու համար։ Ո՞վ է քաղաքականությամբ Մեջը զբաղվել։ մտել է Իսկ դուք Մայր Աթոռ մտել եք այնտեղ, որ քո բանի Քոչարների բանն է, լոգոն է կպցրած։ Որտեղ է։ Մայր Աթոռը։ Քոչարների լոգո ունեն, առաջ անգամ լսում։ Լավ է։ Ռոբերտ Քոչարյանի լոգո։ Չէ, հենց ինքը չէ։ Իրանց կուսակցությունը լոգո չունի։ Իրանք կուսակցություն չունեն։ Քոչարյանի կուսակցություն չի Վայ, ունեցել։ ես փոռանամ, բա ասեք մի հատ օգնենք կուսակցություն բացեն։ Դե փող չունեմ, որ օգնեմ, բայց Մի բան կուսակցություն բաց Երի փող չունենք, կմարդը Չէ, դե 300 դրամ Քոչարյանը չունենք, հավաքենք կտանք դե թող մի հատ Քոչարյանը կուսակցություն կուսակցություն բացեն։ չունի, հիմա որ չունի, ինչ անենք, Հիմա ասեք մենք ոնց։ ձեզանից ենք խոսում, դուք քրիստոնյաներ եք, հիմա ձեզ համար Պրովոկացիոն ընդունելի է, որ գործունեությամբ լրագրողների հիմնական մասը չի կարելի։ Իհարկե, այո։ Ձեր չգիտեմ ինչի համար այտենց չարչարվում եք, Միշտ չգիտեմ պատրաստվում եք չի կարելի։ Սպիտակից գալ Օհանավան, Իհարկե, աջակցել։ Այո, այո։ Սպիտակում Ոչ միայն եկեղեցի չկա, Կա, ինչի՞ չկա։ Չկա։ Ամենահին եկեղեցին մեր Մենք մոտ գտնում է ենք, որ սա ստեղ է։ 460 թվականի։ Ստեղ պետք է լինենք մենք։ Իսկ քանի հոգով եք եկել, երբ եք եկել։ Մեզ բերման չեն ենթարկել, ոչ էլ ստիպել են, ոչ էլ պետական ծառայող ենք կամ Ընկերները որոշել աշխատող։ եք գալ։ Իրեքս էլ թոշակառու ենք։ Իրեքս էլ թոշակառու ենք։ Ու տես մարդ չկա, որ հանկարծ դուխ ունենա կամ ինչ-որ բան, մեզ պարտադրի, չգիտեմ ինչ արին, թե գնա։ Մենք ինքնակամ եկել ենք։ Եթե որևէ մեկը կցանկանա մեզ պարտադրի, ակաժները կարող է չլի։